Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ։ Մեր երկրին բնորոշող այս արտահայտությունը կարծես հուշում է Հայաստանը մի գողտրիկ անկյուն է, որը կարելի է բացահայտել ամեն օր։ Ողջույն, աշխարհում տիրող իրավիճակն ու կորոնավիրուսային պայմանները ստիպում են շատերիս հանգստի ու արձակուրդի հնարավոր բոլոր տարբերակները փնտրել միայն սեփական երկրում։ Սակրամենտումն այս անգամ կպատմի մեր երկրի ամենալքված ու գողտրիկ անկյունների մասին, որոնց մասին գիտեն շատ քչերը, սակայն որոնք արժանի են, որ նրանց այս ամառ այցելեք։ Գողտրիկ Հայաստանն իր անկյուններում խնամքով պահում է լքված վայրեր, որոնք ժամանակին լի են եղել ծիծաղով ու մարդկային պատմություններով։ Այսօր դրանք վայելում են ազատ քամու ներկայությունը, մոռանալով երբեմնի աշխույժ առօրյան։ Այդպիսի մի անկյուն է Ջերմուկը, առողջարանային քաղաք, որ պարզվում է ժամանակին նաև մշակույթ է տարածել։ Ջերմուկի կենտրոնում քաղաքի հենց սրտում կիսավեր ու լքված մի շինություն կա՝ Ջերմուկի մշակութային նախկին կենտրոնը։ Այս շինությունը ժամանակին եղել է Հայաստանի լավագույն մշակութային կենտրոններից մեկը։ Մշակութային կենտրոնում հնարավոր է եղել գտնել ամեն ինչ՝ կինոդահլիճ, երկհարկանի գրադարան, պատկերասրահ, սրճարան, լողավազան եւ խաղահրապարակ։ Կենտրոնը միշտ լեցուն է եղել երիտասարդների էներգիայով, նրանց ակտիվությամբ ու ժպիտներով։ ԽՍՀՄ փլուզման գործընթացը չշրջանցեց այս կենտրոնը եւս։ 1990-ական թվականներին կենտրոնը լքվեց, թալանվեց գրադարանը, մի քանի անգամ նույնիսկ հրդեհվեց շինությունը։ Այսօր երբեմնի մշակույթի քարոզիչը վերածվել է պարզապես սիրահարների համար լուսանկարվելու վայրի, որտեղ նրանք պարզապես գեղեցիկ կադրեր են փնտրում, իսկ ահա Լոռվա մարզում կա մի հրաշալի վայր, որը ինքը կարծես իրական լուսանկար լինի։ Չբացահայտված շինությունների հետքերը մեզ տանում են նաև Լոռու մարզ, գյուղ ամրակից։ Այստեղ իր լուռ խորհրդավորությամբ կանգնած է Հայաստանի թաքնված վայրերի հաջորդ հերոսը՝ Սուրբ Նիկոլայի հրաշագործ եկեղեցին։ Այս առեղծվածային էներգիայով եկեղեցին կառուցվել է 1846 թվականին ուկրաինացի կազակների կողմից, սակայն ներկայիս տեսքն այն ստացել է 1910-ից 1914 թվականներին վերակառուցումից հետո։ Եկեղեցին յուրահատուկ շինարարական կոթող է, կառույցը քարաշեն է, իսկ տանիքը փայտից է, մետաղապատ։ 1988 թվականի Սպիտակի երկրաշարժից հետո եկեղեցին բավականին վնասվեց, սակայն անգամ ավերիչ երկրաշարժը չկարողացավ խոնարհեցնել նրան։ Մինչ օրս արդեն կիսականգուն եկեղեցին դարձել է երբեմնի կազակների գործունեության լուռ վկան, որտեղի ամայացած պատերում դեռ հնչում են նրանց աղոթքները։ Սակայն Հայաստանի մեկ այլ անկյունում եւս հիշողությունների պակաս չկա։ Դիլիջան քաղաքում բնության գեղեցիկ ու անտառապատ անկյունում թողնված կիսավեր մի շինություն կա, որն իր մեջ առեղծվածային էներգիա ունի։ Խոսքը Հայաստանի Կոմկուսի առաջին քարտուղար Աղասի Խանջյանի շրջանաձև ամառանոցի մասին է։ Մեր օրերում արդեն իսկ մոռացված շենքի շինարարությունը ժամանակին տևել է 8 տարի 1928-ից 1936 թվականներին։ Չնայած այս յուրահատուկ շինությունն ի սկզբանե պետք է ծառայեր որպես ամառանոց, Խանջյանն այս ամառանոցում եղել է ընդամենը մեկ անգամ Լավրենտի Բերիային հանդիպելուց առաջ։ Այս ամառանոցն իր շրջակա շինություններից առանձնանում էր գեղեցիկ ոճով եւ ճարտարապետական յուրահատուկ լուծումներով, միանգամից աչքի ընկնելով նաեւ տարբերվող նրբագեղությամբ, բայց ցավոք անգամ ամենահոյակեր շինությունները մի օր կարող են լքվել ու մոռացվել։ 1980-ական թվականների վերջերից ամառանոցը հայտնվեց լքյալ վիճակում, որի հետևանքով 2013 թվականին այն մասամբ փլուզվեց։ Նախկին շքեղ ամառանոցից մնացել են միայն ցավոտ հիշողությունները, չկա նկարազարդ առաստաղը, չկան պատերը, փայտյա ներքին հարդարանքը, նախշազարդ սանդուղքները եւ սյունազարդ պատշգամբները։ Այժմ նախկին շենքից կանգուն է մնացել միայն շրջանաձև կոնստրուկցիան, որը կարծես ուրվականի նման մնացել է հուշելու, որ այս շենքը եղել է իր ժամանակների եզակի կառույց։ Իր եզակիությամբ աչքի է ընկնում Հայաստանի մեկ այլ անկյուն եւս, որը ժամանակին շատերին մոտեցնում էր տիեզերքին։ Օրգովի ռադիոօպտիկական աստղադիտակ։ Այս աստղադիտակը գտնվում է Օրգով եւ Տեղեր գյուղերի միջև հենց կենտրոնում։ Հետաքրքրական է, որ ժամանակին նրա Հայաստանում կառուցելու գաղափարը չի ողջունվել Մոսկվայի կողմից։ ԽՍՀՄ կառավարությունն առաջարկում էր աստղադիտակը կառուցել Հայաստանի փոխարեն մեկ այլ վայրում՝ Ղրիմում, եւ Պարիս Հերունի շուրջ 17 տարի պայքարեց այս գաղափարի հաստատման համար։ Կառուցումը սկսվեց 1980 թվականին եւ տևեց մի քանի տարի։ 1986 թվականին աստղադիտակն արդեն պատրաստ էր։ Այն համարվեց գյուտ եւ մցվեց ԽՍՀՄ գյուտերի մեջ Հերունու Հայլային աստղադիտակ անվամբ։
Գիտակը սկսեց շահագործվել 1987 թվականին և արդեն առաջին տարում արձանագրեց գիտական հայտնագործություն, սակայն կենտրոնին վիճակված չէր երկար կյանք ունենալ։ Խորհրդային միության փլուզումից հետո ֆինանսական միջոցների սղության պատճառով գործունեությունը դադարեցրեց։ Ցավոք, աստղադիտակն այսօր փակ տարածք է և այն անգամ չկա զբոսաշրջային քարտեզներում։ Հենց այս հանգամանքն է, որ աստղադիտակի նկատմամբ հետաքրքրությունն ավելի է մեծացնում։ Թվում է, թե աստղադիտակ տանող ոչ մի ճանապարհ այլևս չկա, իսկ ահա մեկ այլ անկյուն ինքն էր դառնում բազմաթիվ ճանապարհների սկզբնաղբյուրը։ Խորհրդային Հայաստանի խորհրդային մյուս երկրների հետ կապում էին մի շարք երկաթուղիներ ու դրանցից մեկը Երևան-Բաքու երկաթգիծն էր, որի մերձարաքսյան հատվածը կառուցվել էր Երկրորդ աշխարհամարտի սկզբում և շահագործման հանձնվել 1943 թվականին։ Հենց այստեղ էլ Արաքս գետի ափին հետագայում կառուցվեց Մեղրիի երկաթուղային կայարանը, որտեղից Մեղրիի շրջանի բնակիչները Նախիջևանով հասնում էին Երևան։ Խորհրդային միության փլուզումը չշրջանցեց նաև բոլորի սիրելի կայարանը։ Երկաթուղին մեկ ընդմիշտ փակվեց, իսկ նրա շենքը մնաց լրիվ լքված։ Վերջին գնացն այս կայարանով անցել է 1992 թվականի ապրիլի 23-ին, ու այդ օրվանից սկսած գնացների հավատարիմ ուղեկցորդը սպասում է իր ուղևորների վերադարձին։ Կայարանում վաղուց լռել են մարդկային ձայներն ու ոտնաձայները, բայց այն դրա հետևանքով չի կորցնում իր նախկին գրավչությունը։ Մեղրիի երկաթուղային կայարանը լուռ ոտնաձայների կենտրոն դարձած միակ շինությունը չէ։ Արտեկը, Վանաձորի նախկին մանկապատանեկան տաճարը գտնվում է Լոռու մարզի սրտում Վանաձոր քաղաքի բարձրադիր վայրում։ Անտառի մեջ կառուցված այս ճամբարը տարիներ շարունակ իր շուրջն է հավաքել երիտասարդ պիոներներին, ովքեր ճամբարը լցրել են կյանքով ու պատանեկան աղմուկով։ Ամեն տարի ճամբարը տուն է դարձել նրանցից շատերի համար, ոչ միայն զվարճացնելով նրանց տարատեսակ ճամբարային խաղերով, այլ նաև նրանց կարգ ու կանոն սովորեցնելով, դաստիարակություն, մանկապատանեկան ճիշտ խորհուրդներ տալով։ Խորհրդային միության փլուզումը ճակատագրական դարձավ նաև ճամբարի համար։ 1980-ական թվականներին Խորհրդային միության փլուզումից հետո ճամբարը լքվեց և թալանվեց։ Նախկին աղմուկին փոխարինելու եկան դատարկությունն ու լռությունը։ Նախկինում եղած գույներից այսօր մնացել է միայն մանուկներով ու աղավնիներով պատը, սակայն հետաքրքրական է, որ նույնիսկ ավերված, թալանված ու լքված վիճակում ճամբարը շարունակում է մնալ գեղեցիկ ու տպավորիչ։ Այն գրավում է բազմաթիվ զբոսաշրջիկների, ովքեր շտապում են տեսնել ԽՍՀՄ պատմության ամենակյանքով լի շինություններից մեկը։ Սա իմ երկիրն է, չափերով այնպիսին, որ հանգիստ կարող եմ վերցնել հետս, թե մի հեռու տեղ գնամ, փոքրիկ ինչպես ծերացած մայր, փոքրիկ ինչպես նորածին զավակ, իսկ քարտեզի վրա ընդամենը արցունքի մի կաթիլ։ Հովհաննես Գրիգորյանի այս բանաստեղծությունը ապացուցում է, մեր երկիրը գուցե քարտեզի վրա ահռելի տեղ չի զբաղեցնում, բայց նրա յուրաքանչյուր անկյունը մեծ տեղ է զբաղեցնում մեր սրտերում։ Հետևեք մեր ուղեցույցին ու այս ամառ բացահայտեք իրական Հայաստանը։ Առողջ եղեք, կհանդիպենք։